Vocțiunii celor radio sunteți vocțiunii mengeți arzăgan graducani urii eteri la radicat meg jamat este din eluenk meng cuirera Alvina Malvina iev ihar că înspeț arten nșele ierec sirvat taganda vor. Ierec juliari urem kes ha? Mikani or sharunak meng ver chapet caiogatang mer jurin. Շատ խնդրել համոզել որ գա տաղավար այնք արքի որ ես եմ գնացել վերցիլի ռադիո ուսողներ բերման ենք ենթարկել այո ցույց տվեք ներկայացնեմ հյուրի շատ տաղանդավոր մի մարդ հա մարդ որը որ գտնվում է մի սենյակում մի վայրում արդեն տաղանդը տարածում է առհասարակ այսինքն դերերից մենք առաջին հարկում ենք պատկերացրեք 8 հարկ պետք է բարձրանային գոր հասնենք մեր աշխատավայրի մենք առաջին հարկից իսկ նա բուրմունքը արդեն իսկ Զգացի որտեվ տաղանդավոր մարդկանց բուրմունքը հեռվի հեռույա, չէ՞ ասես, խփում ասես քթիթ միած ասես նակաուտ է դրա համար մեքենա դրա մեքենայի կողքից ամնացած։ Այո, ասես մի քիչ այդ հոտի իմ ավտոյին եմ գտնի։ Մի խոսքով տաղանդավոր, շատ տաղանդավոր ռեժիսոր, պրոդյուսեր Հայկ Եղոյանն է մեզ հետ տաղանդավոր։ Հետաքրքիր մեկ ժամ է ձեզ սպասում ազատ եւ անկեղծ զրույց Խաչիկ Եղոյանի հետ այսօր։ Որակյալ Բարի օր, բարի կեսօր, բարի գալուստ եւ իհարկե բարի առավոտ քեզ, Խաչիկ Եղոյան։ Բարի օր քեզ։ Ինձ թվաց ես արդեն ձեզ խանգարում եմ, ուզում եմ քեզ։ Նախ ես ուզում եմ բարելույս մաղթել մեր հայ ժողովրդին եւ միշտ ամեն առավոտյան ես տանը թե դրսում ընկերների շրջապատում թե որտեղ ներկա պայուն հիմա այստեղ ասում եմ նախադասություն որ եկեք Փարքան կաստուն որ արտնացել ենք այսօր որովհետեւ այս առավոտ շատ մարդիկ լուսաբաց չտեսան եւ բոլոր տխուր նոտա մի քիչ վերցեցի բայց նաեւ դրա մեջ ավելի բարի բան կա եւ լավ խորհուրդ կա որ այդքանով ապացուցում ենք որ հրաշք կա կյանքում։ Հա, ինչ խոսք։ Այսինքն մենք հիմա հրաշքի մեջ ենք, եկեք առաջնորդին դրա համար ժպտանք դրա համար։ Ես ասում եմ ամեն ինչ։ Եվ մի նախագիծ միտք է կա մոտս, կիսակատակային։ Կարող եք ուզում եմ ժողովրդին ասել որ կարելի է ձեր մոտ հաղորդում անել, որ այն մարդիկ ովքեր իրանց մասին չգիտեն, այդքան լավ բան է, թող գան այդտեղ դուք անպայման կբացահայտեք։ Մի տեսակի ոչ նստպարություն ոնց որ այդ ռենգենային ինչ որ բանի առաջ դստով դեի այնքան բան ասացի գիտեմ նոր ռենգենային ապարատ ենք մենք հորինել ճիշտ է յամայր գույցն ունի չգիտեմ ինչ որ գույցն ունի բայց մենք նոր ռենգենային ապարատ ենք ստեղծել չէ քույրերը չէ իրականում էպես իրական պետք չի ավելորդ համեստություն անես հա մի ոպես պետք չի ավելորդ համեստություն անես Խաչյան քանի որ դա համապատասխանում է իրականությանը քեզ ճանաչող մարդիկ 100,000 են որ ասում են եվրո կհամաձայնվեն բնականաբար ինձ հետ որ դա այդպես է ինձ ճիշտ նա ճիշտ նա եկեք չմոռանանք ճիշտ լավ իրական ասա օրերում որ տենց ասացի հրաշքի օրերում չգիտեմ ինչ որ ճողճող բարեր ասացի ասեմ որ նաև գտնում ենք արձագանք ռադիոկայանի ծննդյան օրերում տենց ինչ որ սնահավատական բան չգիտեմ ձեզանից որ մեկն ինձ ասեց շուտ չի կարելի շնորհավորել բան տենց ոչ մեկ չի ասել ես հումոր արեցի շուխի անում շուխ ընդամենը լավ ես անոնսներով այսօր ձեր հասկացա որ մոտենում է արձագանք ռադիոկայանի ծննդը այո 4-րդ հաջորդ 4-րդ օրը մայիսի 12-ին արձագանք ռադիոկայանի ծննդյան 13-րդ տարեդարձ մի գուցե դուք չեք պատկերացնում կամ պատկերացնում բայց վստահ եմ որ շատ մարդիկ չեն պատկերացնում թե ինչքան հարազատ ռադիոկայանն է ինձ համար արձական եւ խոսքերը չեմ կարող եւ ասեմ որ ամենալավ ռադիոկայանն է սկսած կոլեկտիվից եւ վերջացած այստեղի հյուրերից այո այսպես էլ հաստը նշում է նրանում որ դու հենց հիմա այստեղ ես անդառնանք կոնկրետ ասեմ այսպեսի բան ցելի ռադիո ուսողներ մենք մեր անոնսների շրջանակներում ասել ենք այս քանի օրվա ընթացքում որ չի լինել կոնկրետ ինչ որ այսպես ժստավալուն ինչ որ այս թեմա չի լինել ինչ որ այսպես թեմա որի շուրջ պետք է խոսենք ոչ մասնակցական պրոգրամներից չենք խոսենք պլաններից պլանավորումներից էլ խոսենք եւ իհարկե մենք խոսել ենք այսօր ազատ թեմայի այսինքն ազատ զրույց Խաչիկ Եղոյանի հետ արդենք ձեզ միայն մենք այդպեսի հնարավորություն եւ ընդհանրապես բնականաբար անելու են երկու պրեմիերաներ որոնց մասին ես տեղեկացված եմ Խաչիկ քեզ անակնկալի եմ բերելու իրականում ես չգիտեմ դու ոնց կվերաբերվես դրան բայց ամեն դեպքում ես պետք է անդառնամ առաջարկում եմ հենց անդառնանք այդ երկու հա թեմաներին որից հետո նոր արդեն ազատ զրույցի իհարկե խնդրում եմ ցեսենս չտաս ինձ ցեփրտես պատերին որովհետեւ ես անակնկալի եմ քեզ այս բանին բերելու տեղեկացված եմ որ Վարդան Բադալյան եւ Նարինե Մկրտչյան ու Մկրտումյան այո 4 տարբերակ խմբի Նարինեն նոր երկ այո ունեն նոր երկ կոչվում է այսպես նոր, հա, տեսահոլովակն էլ գիտեմ, որ վերջերս ես նկարահանել եւ վերջացրել։ Ես ուզում եմ մի փոքր անդրադառնալ այդ տեսահոլովակին եւ ընդհանրապես այդ աշխատանքներին, որ կատարել ես։ Նկարահանել եւ վերջացնել, որ ասացիք, մի հետաքրքիր միջադեպ տեղի ունեցավ մետ մի քանոր առաջ, ուզում եմ որ
պատմեմ դրա մասին մի փոքր, մեջբերում կլինի նաև։ Վերջերս անուններ չտա, մի փոքրիկ երեխա, մի շատ մեր մարզերի քաղաքներից, թե չեմ հիշում, գյուղերից մեկից, մի խոսքով տեսալուակ նկարեցին, գնացին այս մարդիկ, մյուս օրը զանգեցին, ասին, յա, ախպեր ջան, ցույց չեն տալիս տելեվիզիա, այսինքն դրա համար նկարահանեցիք, վերջացրեցիք, այսինքն բան մի օրվա գործված, նկարանել ենք 3 չի առաջ օրը, որ լավ տեղեկացված ես, իսկ վերջացնելու համար դեռ իմ կարծիքով 15 օր։ Դեպնակարաբար մոնտաժ եւ այլն նման վիճակներ, ես ուզում եմ տեղեկանալ նաեւ քո միջոցով, որպեսզի տեղեկացնեմ նաեւ մեր ռադիոլսողներին, արդեն երբ որ կլինի տեսալովակի պրեզենտացիան, շնորհանդեսը, եւ իհարկե մոտավորապես ոնց ասացիր, հանձնել ես 15 օրից, այո, հանձնացեցի 10-ին։ Երևի մաքսիմում։ Եթե ինչ որ բաներ չխանգարեմ, ամեն ինչ նորմալ ընթանա, մի 15 օրից կվերջացնենք։ Ահա, այսինքն ես հավատացած եմ, որ դու անպայման ինձ կտեղեկացնես դրա մասին, եւ ես կտեղեկացնեմ ռադիոսողներին, այո, միջոցով։ Իրենց խնդիրն է արդեն, շնորհանդես կամ չգիտեմ ինչ, եթե անելու են, թե չէ, ես իմ բարի պարտքը կհավանեմ։ Հավարտում, եթե ես տեղեկացած եմ, անպայման խոստանում հենց հիմա, առաջինը դες կասեմ։ Ահա, եւ շատ արագ ուզում եմ անդրադառնալ նաեւ այն երկրորդ հա ինֆորմացիային, որի մասին ոչ ոք համարյա թե չգիտի քաղաքում, բայց ես գիտեմ, դե որովհետեւ լրագրողները գիտեն ինչ տիպեր են լինում։ Այսպես, ուրեմն գիտեմ, որ ԱՄՆ-ի միաձյալ նահանգներից այս ժամանակ է վերջ։ Շատ գերեզկադեմի չքնաղ գերեզկուհի մի աղջնակ, որի անունը Լիլի է, այո։ Ես գիտեմ, որ նա 10 օրով քո հյուրն էր եւ ինչ որ այսպեսի ինչ որ երկ է գրել է, երկել է Վահրամ Պետրոսյանի խոսքերի հիման վրա, այո։ Այդ երկի մասին ես հասկացա, այդ երկի մասին կարելի ասել, որ ավարտել ենք, հենց 3 արդեն ամբողջական տեսալովակ արդեն ինձ ձեռքին է եւ ուղարկել եմ Ամերիկա, սպասում եմ պատասխանին։ Լավ, տենց չասում, սպասում եմ, ճիշտ որ ասեմ, ուղղակի համեցություն արեց։ Հա, չէ, դու համեցություն արա, այս նախագիծը չի տալիս ինձ ասել, որ տեսել է եւ մաքսիմալ օգնական խոսքեր, հա, այդ Լիլի է երկչոնը։ Այո, Լիլի, գիտեմ, որ երկի անունը չկա, այո։ Չկա, բայց ինքը իրականում կա եւ Ամերիկայի միացյալ նահանգներում ապրում, ամրանը կլինի այստեղ 3-4 ամսով։ Ես իրան ուզում ասեմ, որ շատ եմ սիրում, խելագարում եմ այդ աղջիկը համար, բայց ուզում եմ, որ ճիշտ հասկանան, որ սիրում եմ ոնց որ ձեզ, հա, ես քույրաբար չեմ, ես եղբայրաբար եմ սիրում։ Քույրա, հիմա մոդա, չէ՞ ես բոլորն իրեն քույրաբար են, չէ՞, ես եղբայրաբար եմ։ Քույրներ եւ եղբայրիկներ, այո։ Լավ, Խաչան, մենք դեռևս կվայել ենք այդ երկու կատարումները այս նախագծի շրջանակներում։ Ես մի հատ էլ հարց տամ Խաչին, նոր շարնակես, հա, դու Ջուրջան։ Ուրեմն Խաչան, քեզ չի հետաքրքրում այս ինֆորմացիաները, որտեղից դիտեմ։ Ասեմ ինչի, չէ՞, որովհետեւ այսօր լրագրողական արվեստը նաև վերափոխվել է լրագրողական շոու բիզնեսի, ել չասեմ, որ լրագրողական ագենտիզմի, դետեկտիվների, եւ իմ կարծիքով Շերլոք Հոմսեր մեզանում այնքան շատ կան, որ չեմ զարմանում։ Թույլ տակ մի հարց էլ ես տամ Խաչիկին։ Թույլ տալիս ենք, բայց քանի որ ես գիտեմ, որ մի որոշ ժամանակ Խաչիկը զբաղվում էր նաև պրոդյուսերական գործունեությամբ, հիմա շարունակում ես այդ գործունեությունը, թե կոնկրետ կենտրոնացել ես որպես ռեժիսոր հանդես գալու այդ ուղությամբ։ Ալվին ջան, դու գիտես, որ այն ժամանակները, որ մութուլուս տարիները սկսեցին, արդեն ամեն մեկս որոշում ենք, թե չեն կարող որոշել։ Ինչ կար, որ ամեն ինչ անում ենք, բան, այդ տարբերակի մեջ ընկանք, ամեն ինչ այդպես, չնայած ես այդքան էլ չեմ շեղվում, որովհետև իմ մասնակցությամբ ես մասսայական հանդիսությունների ռեժիսոր եմ, եւ հետեւաբար ես եւ ծավալում եմ ռեժիսորական աշխատանք եւ պրոդյուսերական, եւ մասսայի մեջ ինչ անկարգություն կա, ես կարող եմ կազմակերպել։ Լավ իմաստով անկարգություն, այսինքն մեծ համերգներ, մասսայական մի խոսքով միջոցառումներ, եւ դրա մեջ իմ կարծիքով պարունակում է եւ պրոդյուսերությունը, եւ կազմակերպչական աշխատանքը, եւ ռեժիսուրը։ Այսինքն հիմա գոյություն ունի այն ստեղծագործող, այն կատարողը, ում հետ կոնկրետ աշխատում ես եւ պաշտոնապես հանդիսանում ես նրա պրոդյուսերը։ Բոլորը գիտեն։ Ռաբերի մասին բոլորը գիտեն։ Աբելի ուղակի սենց մի քիչ ինչ որ չեմ կարող հիմա դրա մասին բացել, ես էլ չեմ հասկանում ինչ կատարվեց, ինչ որ սառեցման փուլում ենք, բայց վստահ եմ, որ ամեն ինչ լավ կլինի, եւ Սեդա կա երկրի, Ռոստովում է բնակվում մեր հայրենակցուհին, իմ քույրիկը, իրական քույրիկը։ Ես գիտեմ, որ նրա պրոդյուսերինգով զբաղվում ես, բայց վերջի ժամանակահատվածում ինչ որ լռություն է ստեղծագործական։ Դե նա ապրում է Ռոստով քաղաքում եւ սովորում է Մոսկվայի Գնեսին, եթե սխալ չեմ ասում, ակադեմիա, տենց, եթե սխալ եմ ասում, թող ներող լինեն իմացողները, շատ լուրջ ակադեմիա, մոսկովյան շատ շոու բիզնեսյան աստղեր, այնտեղ են ավարտել, հիմա ուղղակի ինքը այնտեղ սովորում է 3-րդ կուրսում։
Հետևաբար տենց լուր չենք զբաղվում։ Բերսետավ, Ալբինա, սկսկ Վիգայշի անունով եւ էլ մասնակիտական հարցեր չես տալիս բացարձակապես, որովհետեւ այսօր մենք ազատ թեմայի շուրջ։ Ես վերջին հարցը, հա, վերջապես թույլ տվեք ուղղեմ մասնակիտական։ Գիտեմ, որ ունես ժամանակին սանից 15 թե 16 տարի առաջ, է, հիմնել ես պրոդյուսերական կենտրոն, որը կոչվում է G Production, եթե չեմ սխալվում։ Ես գախեք ծեր սկզբում կոչվում։ Ասեմ, հա, էլի չես, կամ չէ, գախեցն էլ կա, այն էլ կա, այն էլ կա։ Ուղղակի դա այն ժամանակ ես ստեղծեցի, ես չէ, ստեղծում ենք մի քանի հոգով հասարակական կազմակերպություն, որը կոչվում էր գախեց, եւ մեր հիմնական նպատակն էր երահարկ մշակութային դպրոց ստեղծելը։ Փոքրիկ երեխաներ էինք, տենց ինչ-որ երազանքներ ունենք, գիտենք, թե Փայլունա լինելու մեր ապագան երկրի, թե պետ վստահենք, որ դեռ լինելու է, դեռ սպասում ենք Փայլուն ապագային, եւ ստեղծեցինք գախեց հետասարական միություն, որը երբ հապապումը բացում ես լինում գիտելիք, արվեստ խոսք եւ այն ժամանակ նորա ոչ էր օտարով բարեր օգտագործել եւ էքստերն, այսինքն արագացված դասընթացներ լինելու, բարձրագույն մասնագետներ պետք է դասանդային պայմանավորվածությունները կային, մի խոսքով այդ տարիներներ, որ ամեն ինչ խափանվում էր։ Դա ուղղակի դարավ հասարակական կազմակերպություն գախեքս, արդեն եթե չեմ խմ 13-րդ տարին այս տարի կլինի, 13, հա, արդեն արձագանքի հետ նույն տարվա ընթացքում ենք ծնվել եւ նա որպես մայր կազմակերպություն կա, ուղղակի մի քիչ пассив հասարակական աշխատանքն է տանում։ Եվ քանի որ մշակույթը մի քիչ վերածվել շոու բիզնեսի, թեպետ մենք տենց չենք զենքները վայր դրել եւ համաձայն ենք այդ մտքի հետ, որ վերածավ մշակույթը, չէ, բայց փորձեցինք մի փոքր մենք էլ այդ գետի մեջ լողալ, ինչպես սևակներ ասում, որ ժամանակը մի գետ է եւ դրա մեջ չլողալ չի կարելի, ուղղակի ճշմարիտ արվեստագետներն են, ովքեր չեն խեղդվում, դեռ չեն խեղդվել, փորձում ենք արվեստի կարևոր ճյուղերը պահել, բայց շոու բիզնեսով զբաղվում ենք, հիմնեցի իր մեջ քուճուրիկ sense ինչ որ դուստր դերնացում, որ կոչվում է G production։ G production։ Դա զբաղվում է producing-ով։ Ինչի համար հարցս ուղեցի, մեր դա հենց ռադիո լսողների մեջ կան մարդիկ, լավ, գովազն է գալիս, գովազից հետո, հա, հարցս կուղեմ։ Հերվից հատ, եթե այն ինքը գնալու է ցտմա գովազն։ Եկեք գովազը դիմավորենք, հետո կշարունակենք զրույցը։ Զուշացեք, ձեզ հետ մենք ենք քույրերը։ Մենք կրկին տաղավարում ենք 6-5-3-6-3-6 կընդունենք անպայման հեռախոսազանգեր, դեռևս Խաչիկը կպատասխանի ռադիոսողների հարցերին, բայց կխնդրեի պատասխանես այս հարցին ու անդրադառնանք անմիջապես նրան, թե ինչի համար ենք հավաքվել, հա, այսօր անկեղծ զրույց կես, այդ պետք է լիներ։ Ես, Խաչիկ, կան մեր ռադիոսողների մեջ շատ-շատ մարդիկ, ովքեր որ սիրում են շոու բիզնեսը, մշակույթը եւ ովքեր վստահ են, որ կցանկանային, հա, կցանկանային ինչ որ գործունեություն ծավալել։ Կարող են դիմել ձեր կազմակերպությանը, G Production-ին, եւ որոշակի տեղ զբաղեցնել շոու բիզնեսում կամ, չգիտեմ, մշակույթում կամ արվեստի որևէ ճյուղում։ Ինչ կարող է անել G Production-ը ինչ որ իրեն դիմողի համար։ Ամեն ինչ մեր հնարավորության սահմաններում, բայց կլինի միջև ինչ կարող ենք մենք անել, ասելը, անկեղծ ասեմ, ես ինչ եմ մտածում, ինչ կհղեմ իմ ժողովրդին, ինչ կ, չգիտեմ, կքարոզեմ, առաջին հերթին անկեղծ եմ ասում, ոչ թե գլխից ցրելու համար, առաջին հերթին կասեմ, որ երբ ուզում են շոու բիզնեսում քայլ անեն, թող երկար մտածեն, ես խորհուրդ կտամ, որ չանեն, ավելի լուրջ քայլեր կա այս կյանքում, քան շոու բիզնեսը։ Բայց երբ կորոշեն արդեն, որ չէ, մենք պետքա դառնանք երկիչ, մենք երկչուի, մենք չգիտեմ, պրոդյուսեր, մենք եսիմինչ, եսիմ, արդեն որ չէ, այդտեղ մենք ունենք ներքին կարգախոս, ձեր մուրը, ձեր գլուխը, դե եկեք։ Երբ որ կգան, արդեն կասենք, կանք ամեն ինչով կարող ենք օգնել։ Անկեղծ ես մի քիչ մեծամիտ չհնչի, բայց կարող եմ ասել, որ պրոդյուսերական այդ հասկացողությունը, պրոդյուսեր հասկացողությունը կարմի մի 15 տարի առաջվանից, հիմա որ ասում են չկա մեզ մոտ բան, մեզ մոտ դպրոց սուղակի չկա, հիմա նոր-նոր փորձում են լինեն, բայց այն ժամանակ վատ տարիներին, ես ոչ թե որ հիմա արձագանքում դրա համար եմ ասում, կուզեի թվարկել անուններ, որոնք որ իրոք պրոդյուսերությամբ զբաղվել են, հենց Երիշեն Պետրոսյան, Երիշե Վերդյան, Արտուրը Հովանեսյան, Գրիգորը Նազարյան, ես Արսենը, ազգանունը չգիտեմ, իրոք ես տալիս եմ մի քանի մարդկանց անուններ, ինչի՞ չէ, նաև ես տարբեր, ասենք, մեր մեջ կար երևի 5-ից 7 տարվա տարբերություն այդ կան անունների, հիմնականում կարելի ասել հասակակիցներ ենք, եւ մենք մի 15 տարի դրանով ենք զբաղվում, անկախ նրանից դա մեզ մոտ ստացվում է, չի ստացվում, շատ անուններ կան այսօր, որ մենք օգնել ենք, շատ անուններ կան, ես Երիշի մասին չխոսեմ, Պետրոսյան ինչ էր նայել, այսինքն միշտ եղել է այդ շուկան մեր մոտ, այդ դպրոցի պակաս ենք մի քիչ ունեցել, այսինքն թեորիան է մեր մոտ եղել պակ, պրակտիկոյն մենք շատ զարգացած ենք, եւ այն տարիներին, երբ որ քարից հաց էինք քամում, չգիտեմ, հողից եսիմինչ էինք քամում, ցենց մի խոսքով գիտեք ինչ խնդիրներով, այսինքն դուք չգիտեք, որ եթե դուք փուճուրիկ եք դեռ, չէ՞, հա,
Հիմա դուք իրոք ավելի շատ լավ ժամանակներում եք ապրում։ Մենք չնայած անկեղծ եթե լինեմ, ես խոսածին ինձ թվաց ես ու դու 90 տարեկան տատի ու պապի ենք։ Չէ, բայց մի բան ասեմ, Արինա ջան, վերջերս մի հաղորդման էին ինձ հրավիրում, ես ցենց հարց տվեցի, լավ, այնտեղ ինչ-որ ցենց խնդիր կա մեծերի եւ բան։ Իրոք ես ցենց երկ մտանկի առաջ կանեցի, չգիտեմ ես որ մասին ըստ է, մեծերի թե փոքրի։ Ես ապրեցի մի ամիս այն ժամանակում, որ եւ նաեւ փառք Աստծո, սիրեցի այդ ժամանակը, որ ես երկու կարելի ասել այդ երկու պակալենի ոնց որ տեսա մի ժամանակ անցածում։ Երկու տարբեր տեսակ միջավայր, երկու տարբեր կենցաղային ժամանակաշրջան միաժամանակ ապրեց։ Հասկանում ես Աննա ջան, ես այդքան մեծ չեմ, չեմ ցակցնի տարիք։ Ես 32 տարեկան եմ դառնել օգոստոսին, եթե Աստված կամենա կդառնա։ Հասկանում ես, ինձ փոճուր ես։ Հա, բայց մենք այնքան բան ենք տեսել, որ այդ առումով ենք մեծ։ Կարելի ասել, որ այդ առումով մեծ ենք, եւ անկախ իմ ներքինով ինձ թվում է, թե ես արդեն 40-ն անցել եմ։ Հաճ ես ակամայից ուզեցի ինչ որ մի հատ հումորային, ուրեմն Լուրջ Ջուլիան ասեց, ինչով կարող եք օգնել, հա, այդ ժողովրդին։ Ես հումորային ինչ որ բան եմ ուզում ասել, ուզում եմ ասել, իսկ տանը մնացած աշխնեն փսակում եք, այնեն դու այնպես ինչ որ լրջացել դիվիդիա։ Իմիջայլոդ ես մի գաղտնիք եի ուզում բացել դեպի համար հարգելի քույր։ Փսակում է Խաչիկը մի պրոյեկտ ունի, որ շատ շուտով շատ քիչ հարցեր են մնացել, որ լուծեն, տեխնիկական հարցեր, բացում է այդպես տունը մնացած աղջիկների համար նախատեսված հասարակական կազմ կերպություն։ Որտեղ ներգրավում են նաև տունը մնացած տղաներն ու տղամարդիկ, ու ես այն իրենց ծակում եմ։ Կոպիտ ասած ասում եմ ամեն ինչը դրզնից հարց ու փես են մեզ։ Դա եկեք թեմայից շեղվենք։ Չկա այդպես բան։ Եթե կարող եմ անկեղծ ցանկանայի օգտակարին ինչ-որ, եթե համերգական փայտիկ լինի մոտ կամ գերբնական ուժ բան, անկեղծ կուզեմ, որովհետև ընտանիքից ես հիմա զգում եմ, որ ես ընտանիքի կարիք ունեմ։ Ընտանիք ես ունեմ Փառք Աստծո, ծնողներս գլխիս են կամ, բայց քո սեփական ընտանիքը եւ դու քո քեսի հետ շատ բաներ ունես սկսվելու, շատ ես կցանկանայի, կան այ ամեն ինչ կան այ, որ ընտանիքներ ոչ այն ընտանիքները, որ հիմա շուտ-շուտ կազմավորվում են, շուտ-շուտ ամուսնալուծվում են, բայց ես իրոք կուզեի ամուր ընտանիքներ լինեն, որովհետև նաև դրանից է մեր պետության մեջ շատ խնդիրներ, որ ընտանիքները խարխուլ են, որովհետև պետությունը ամուր է ընտանիքների վրա։ Խաչյան, քեզ ծսակելին վրա, ես քեզ խոսք եմ տալիս համայն հայության ներկայությամբ, եւ իհարկե ես ուզում եմ անպայման այս բանը։ Ինչ ա նշանակում քեզ ծսակելն ին վրա։ Այդ քեզ ծսակելն ուրիշի հետ։ Լավ, շատ արագ դառնանք այ մեր գործընկերներին։ Մեծ գարաժ գիմինատր խաղային ավտոմատների վրա։ Լավ, ասենք մեր նախագծի գործընկերներն են, այսօր մեր գործընկերները մեզ մի փոքր ներողամիտք Եվ մի անգամ իհարկե Վահրամ Պետրոսյանի խոսքը, հեղինակը Վահրամ Պետրոսյան, այս բանը ուզում ենք վայելենք Լիլի, հա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից իր ժամանակ մեր Խաչիկի հետ համատեղ հրաշալի մի կատարում են ստեղծել, մի երգ, մի մեխին մեծի ծաղ, մի ուրախություն, այո, չկաց, երգը կոչվում է այսպես, տեսնենք, լսենք, կարելի է SMS-ի անդրադառնամ, հետո լսենք երգը։ Արի երկ լսենք, այնուհետև SMS-ին կանադառնանք։ Չմոռանանք նաև, որ զանգել։ Այո, ու եւ 6536-36-ը ձեր դրամատրության եւ մեր դրամաբանության տակ, ինչպես նաեւ 1035 կարծր հաղորդման կարող եք ուղարկել SMS-ներ, վերցնեք ձեր բջջի հեռախոսը, ավակում եք 4 որից հետո բաց թողում տիտիկ կակավիկ քույրիկներ, ուղարկում եք տեքստին 1035 կարծր հաղորդման։ Գնացինք Լիլի, դու Լիլի չկաց, այսպես։ Հիշեցնեմ, որ այսօր մեր թանկագին հյուրն է Խաչիկ Եղոյանը, մեր սպասվածյուրն է, այո, շատ սպասվածյուրն է Խաչիկ Եղոյանը, 6-5-36-36, վերջապես եկեք էգոիստություն չանենք, հա, թողենք, որ մեր ռադիո լսողներն էլ իրենց հարցերն ուղղեն Խաչիկ Եղոյանին, բայց մինչ զանգ ընդունելը, Խաչիկ ջան, քանի որ դու ես այսօր մեզ մոտ տաղավարում, ես կխնդրեմ, որ դու առաջարկես թեմա, որի շուրջ մենք խոսենք այս եկող շաբաթ։ Շատ թեմաներ կան, բայց հետաքրքրող թեմա։ Եկող շաբաթ ծրված հիմա, որտեղ հասկացա, որ ժամանակը չէ։ Եկող շաբաթվա մեջ մի եթերաժամ նվիրվի քո առաջարկած թեմային։ Լավ, հենց հիմա միտքս փայլեց, ասեմ ինչ թեմա։ Միգուցե ձեզ էլ մտորելու ինչ-որ տեղիք տա այդ ասածս, բայց միտում չունեմ հատուկ ձեր համար ինչ-որ բաներ ասել, ընդհանուր մեր ամբողջ եթերաժամերը ողողվածա վատ հայերենով։ Եկեք թեմա արեք, ինչ կարելի անել, որպեսզի մաքրվի մեր հայերեն լեզուն։ Գիտեք, կա նույնիսկ երկերի մեջ, գովազդային հոլովակների մեջ, մենք, ես հիմա իրավունք ունեմ, ես էլ իրավունք ունեմ, բայց մեկ-մեկ ես կարող եմ թույլ տալ ինձ սխալվել, որովհետև ես ամեն օր չեմ շփվում լեզվի հետ։ Այն մարդիկ, ովքեր ժողովրդի հետ գործ ունեն եւ ամեն օր շփվում են ռադիո, հեռուստատեսությամբ, չգիտեմ, չորրորդ իշխանություն են ասում, մամուլով գովազդային հոլովակներ են պատրաստում, խնդրում եմ մաքսիմալ աղաչում թող մաքսիմալ ուսումնասիրեն հայերեն լեզուն։ Հայերեն լեզուն կարելի ասել դա գիտություն է նույնիսկ, որտեղ այդքան խորը լեզու, այդքան բարդ եւ սիրուն գեղեցիկ լեզու, նույնիսկ երկային։
Եվի հարկե, բայց արի առանձնացնենք այդ թեման բնականաբար, ոչ այն նախագծերին, որ նախագծերը հենց կոնկրետ նախատեսված է առօրյա լեզվով վարելու համար, եւ իհարկե ժամանցային եւ բնական եթեր լինելու համար նախատեսված նման լեզվով խոսել։ Համաձայն եմ, բայց կարելի է նույնիսկ ժամանցային հաղորդումներում չհայոյել, ոնց որ այսօր շատերն անում են, ասենք չծաղրել հեռուստատեսին կամ ռադիոյին կդրին, երբ զանգում է կամ չգիտեմ ինչ նման օրինակ բաներ։ Թեման ընդունված է, մենք անպայման կխոսենք այդ թեմայի շուրջ։ Մեր պետական լեզուն հայերեն է։ Պետական լեզուն հայերեն է։ Չէ, թեման ընդունեցինք, հիմա ընդունում ենք հեռախոսազան, քանի որ րոպե ու կես ունենք, որ գովազդը գա, թող մեր ռադիոսողը շատ արագ փորձի շփվի Խաչիկի հետ։ Ասում եմ բարև ձեզ։ Ալո։ Դուք եթերում եք։ Չէ, ռադիոսողին կորցրեցինք 6536636 այս հեռախոսի համարով կարող եք զանգել կամ զանգարեք։ Զրո քաշեք կամ էլ միանգամից կհայտնվեք տաղավարում։ Ահա, փաստորեն, ահա, մենք ընդունում ենք զանգը, ընդունում ենք զանգը։ Ալվինան փորձում է զանգ, ընդունում ենք զանգը։ Այո, ընդունում ենք զանգը, ընդունում ենք եւ ասել վերջապես ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում հետ են խոսում։ Ալո։ Դուք եթերում եք, կարող եք խոսել։ Ալո։ Մենք ձեզ լսում ենք։ Ես ձեզ չեմ լսում։ Զրո քաշեք։ Հիմա լսում եք ինձ։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հյուրին Խաչիկ Եղոյանին։ Շնորհակալություն։ Ուրեմն Խաչիկ Եղոյանը իմ Չարաճճի աշակերտներից է եղել 66 դպրոցում, ես երկերաշտության ուսուցչուհին եմ եղել, այ որ իրեն ասենք, ընկեր Մինասյանը։ Հա, ոնց չեմ հիշում։ Քանի անգամ եք դաշնամուրով ինձ հարվածել, չէ՞։ Այո։ Խաչիկ ջան, ուրեմն երկար տարիների դադարից հետո ես ողջունում եմ լիքը-լիքը քեզ, ես քեզ շատ սիրում եմ։ Քո աշխատասիրությունը, դե հաշվի առնենք այն նաև, որ պապան իմ շատ-շատ մոտիկ ընկերն ա եղել, մենք միասին խաղացել ենք Ֆեշյանի անվան թատրոնում, եւ նույնիսկ ես հիշում եմ քո ծնունդը 78 թվականին։ Մենք ուրեմն դենին էինք, բեմում էինք, եւ լուրը ստացանք, որ դու ծնվել ես։ Մենք ուրախացանք եւ այլն եւ այլն։ Էնպես որ Խաչիկ ջան, դու ինձ համար շատ հարազատ մարդ ես, սիրելի, եւ իմ լավագույն Հարաճեցի հաշակերտներին։ Ես այնքան շնորհակալ եմ, չեք պատկերացնի, նոր կողքից նստած իմ ընկերներին ասում եմ, որ երեք անկեղծ անակնկալ էր, մենք մի 15 տարի լուրջ ունենք իրարից, եւ ուզում եմ հանրության առջև ներողություն խնդրել բոլոր իմ առաջարկությունների համար։ Վերջերս ինձ առաջարկում են միտեղ դասավանդելու, ես ասացի, ես այնքան բան եմ արել ուսուցիչների գլխին, որ հաստատ չեմ ուզում, որովհետեւ հաստատ Դատաստան մարդուն տալիս ասենց, ինչ որ դու անում ես, քեզ հետ է գալիս, ես դրա պատճառով հրաժարվեցի եւ դասան, բայց ես ասեք, որ լավ չարեմ եղել, այսպես խոժանությունը։ Դա, ամոթներ մոտ է, չա։ Եվ հետո ճիշտ ասած, բացի այս ջերմ խոսովանություններից եւ այսպես ես մի պահ գնացի իմ երիտասարդությունը եւ այլ եւ այլն, ուզում եմ նաեւ ասել, որ մեզ մոտ Երևանում այդ ձեր խոսակցությանը այսպես համահունչ լինելով Երևանում մի շատ գեղեցիկ այսպես սրահ է բացվել երաստական, որտեղից կարող ես Խաչիկ ջան մեզ գալ, մենք միասին լիքը-լիքը լավ բաներ կանենք, այսպես, քանի որ ես անձնական հեռախոս չունեի այդ կապնվելու համ այսպես եթերից։ Ալվինային հիմա մենք խնդրենք ինքը ձեզ առանձին հեռախոսը թողնի։ Ես առանձին հեռախոսը կթողնեմ, Խաչիկ ջան, կապնվի, արի, ինքան լիքը լավ բաներ կարող ենք անել։ Ընկեր Մինասյան ջան, ես ձեզ շատ սիրում եմ, իմ հուշերում դուք միշտ նույն այն գեղեցկադեմ ընկեր Մինասյանն եք։ Փորձել եմ պահպանել, Խաչիկ ջան, չգիտեմ ինձ որքանով է դա ստացվում, բայց փորձում եմ պահպանել։ Եղավ։ Տիկին Մինասյան ջան, ցավում եմ, բայց իսկապես գովազդի իրավունք չունենք ուշացնելու։ Սուսա, ես կթողնեմ բանում այդ օպերատորների մոտ։ Ձեզ ասում ենք շնորհակալություն զանգի համար, ասում ենք ցտեսություն մաղթելով բարի օր, իսկ հիմա գովազդն է մեր եթերում։ Այո, Տիկին Մինասյան ջան, նորից մեկ անգամ եւս կներեք Խաչիկին, եւ իհարկե շատ շնորհակալ ենք մենք գովազդ։ Արտույտիկ հիմա Տիկնեսա։ Մենք քրքին տաղավարում ենք, շատ եմ սիրում մեր այդ ձեր հյուրին։ Այո, մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ շատ շնորհակալություն, որ տաղավարում եք մեզ հետ։
Շնորհակալություն, ես իզուր չեմ ասում, բախտավորում են մարդիկ, ովքեր որ շփվում են Խաչիկի հետ, գոնե մի քանի դոպե։ Դա արդեն բախտավորություն է։ Հավատացիր ու դու։ Ու դու։ Ուզում եմ ընդունենք հերաշցանք մեր ռադիոսողներն էլ թող։ Իժավ։ Իժավ, շնորհակալություն։ 65-36-36 մեր ռադիոսողները գիտեն, որ անհամբեր սպասում են, որ քեզ հետ մի փոքր շփվեն, հարցեր տան, պատասխանես հարցին։ Դու աշխարի ամենա մարդն ես, քեզ այնքան շատ եմ սիրում ու դրված է բազմակետ։ Անստորագիր ես։ Անստորագիր ես։ Անկեղծ ասեմ, ես կետարության մեջ բազմակետն եմ սիրում, երևի ինքը գիտեր դրա մասին։ Բախտավոր աստղի տակից ամենայն դեպս ծնվել Խաչյան, ընդունենք հերաշցազանք, ասում ենք ալո։ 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 Հայոց։ Ալո, օդա։ Ռեզանգ։ Լավ, մենք գերեգ մենք երեք մեծ ծայր մեր ուղի հերաշցանալ նոր ձանգ ենք ընդունում, ասում ենք ալո, ալո, այո, ողջույն, ողջույն, ինչպե՞ս եք, շատ լավ, Լուսնյակ ջան, այո, վաղուց չենք խոսել, այո, շատ վաղուց, մեկ շաբաթ է արդեն, արդեն մեկ շաբաթ է երևի, Լուսնյակ ջան, տաղավարում է մեզ մոտ, արդեն հասկացար, ես, եթե իմ ողջույնները պարոն Խաչիկին, ուզում եմ ասել, որ պարզապես հիացած եմ նրա խոսելով, նրա թեմաներից, ընդհանուր առմամբ ինչ գործունեություն ունի ծավալել եւ ինչի մասին է ընդհանրապես խոսել։ Շատ շնորհակալ եմ, ես մատներից հիմա կծում եմ ուղղակի, ամոթի լուրջ։ Ինչպես ներերեցուն։ Ես հիմա ամաչելուց մատներից կծում եմ։ Կարիք չկա, դա պարզապես իրականություն է, որը շեշտում եմ ես եւս մի անգամ, առաջինը չեմ եւ վերջինը չեմ լինի այդ մասին խոսելիս։ Համենայն դեպս իմ ջերմ ողջունները ձեզ եւ ձեր առաջարկած թեմայի համար ես պետք է քվյարկեմ, որովհետեւ ինքը շատ կողմ եմ այդ թեմայի քննարկմանը, որ հայ հասարակություն շատ հազվադեպ է խոսում հայերեն, փառեսպունի մասով եւ մոռանում, որ մեր պետական լեզուն հայերենն է։ Լուսնյակ ջան, ավելացնելու ինչ ունես։ Ուզում եմ պարզապես հարց ուղղել։ Ուղղի, կարելի է։ Կարելի է։ Ուրեմն ռեժիսյուրայի բնագավառը ինձ շատ ավելի քիչ է ծանոթ ընդհանրապես, սակայն ինքս նկատել եմ, որ որոշակի անձնական հատկությունների արդյունքում ունեմ ստեղծագործելու եւ նորը կերտելու մի կարողություն։ Արդյոք դա ինձ հիմք կհանդիսանա ուսումը։ Ես երբեք չեմ դադարել տարիքի, անկախ տարիքի, տարիքից կամ անկախ կարգավիճակից ամուսնացած երեխա թե տարիքով մեծ կամ փոքր, եւս մի գիտելիք, նոր գիտելիքներ ուսումնասիրել ստանալու եւ նոր նագավառ ուսումնասիրելու հարցում։ Երբեք դեմ չեմ եղել դրան, ուզում եմ իմանալ, արդյոք այդ գիծը կօգնի ինձ եւս ուսումնասիրելու այդ նագավառը եւ ունենալու այն մասնակիցությունը, որ վաղուց մտածում է ինձ համար անհասանելի է։ Չէ, իմ կարծիքով անհասանելի ոչինչ չկա եւ բոլոր մասնակիցներն էլ կարելի է ժամանակի ընթացքում, երբ ցանկությունը կա, ուսումնասիրել։ Ուղղակի ես հիմա ձեր հարցի այս երկար հարցի ընթացքում փորձում եի մտորել, հիշել, թե որտեղ կարելի է ձեզ ուղղություն ցույց տալ։ Եթե չեմ սխալվում, թատերական ինստիտուտում հիմա կան լավ բաժիններ, ռեժիսորական, լավ ռեժիսորներ ունենք, միգուցե փորձեք այնտեղ ընդունելու ֆունկցիոներին հետևեք, որովհետև ինքը շատ ծավալուն մասնագիտություն է եւ անպայման շատ հետաքրքիր կողմ է։ Այսինքն հարցը կարելի է այսպես նաեւ ձևակերպել. բնատուրը պետք լինել ռեժիսոր, թե պետք է սովորել։ Ոչ, մեր կներեք, ընդհանրացի մեր գոլեգաների մեջ շատ մարդիկ կան, որ այն մարդիկ, ովքեր որ մասնագետ են, մասնագիտություն ունեն, բայց իրենցից լավ են կատարում այդ աշխատանքը, բնատուր երբեք իմ կարծիքով, այսինքն, գիտեք, բնատուրը կարելի համարել աստվածատուր, եթե աստվածատուր է, այո, հնարավոր է, անպայման պարտադիր չէ սովորել։ Շատ լավ, ամեն դեպքում մաղթում եմ ամենայն բարիք ձեզ ձեր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Լույս ջան, քեզ ասենք հաջողություն եւ փորձենք ընդունել այո եւ հերաշցազանք, SMS ընթերցելուց հետո բնականաբար, Ալվին չկա, խնդրեմ։ Գրված է Խաչոյի նման է չկա, Խաչ ջան, մենք քեզ շատ սիրում ենք ու միշտ քո հետ ենք։ Անորագրված է Ռիպս։ Ռիպս։ Հա, ես իմացա, ես էլ իրենց եմ շատ սիրում, շատ լավ երեխեք են, իրենց ինձ մի քանի ընկերուներ են, ոնց որ ինձ փոքրիկ քույրեր լինեն, անընդհատ ինձ սիրում են, անընդհատ լավ բան են ասում։ Խաչ ջան, բոլորին քույր ես քեզ վերաբերում, դրա համար տան ես մնացել, տղա ջան, տենց ոնց կլինի։ Ոնց կլինի բոլորին քեզ վերաբերում։ Գոնե մեկին։ Լավ, ընդունենք հերաշցազանք, ասենք ալո։ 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 Այո։ Բարևձե՛ք։ Բարևձե՛ք։ Ուրեմն ես ողջունեմ ձեր հյուրին։ Շնորհակալություն, ում հետ ենք խոսում։ Հրաչի։ Խաչ ջան, ողջունում եմ քեզ ու ցանկանում եմ լիքը հաջողություններ, երևի իմացար ով է։ Հա, Հրաշ ջան, իմացա, ոնց չէ։ Հա, ցավը տան։ Ամենալավ բաները քեզ, ով ինչ ասում է սարսուտ այս տարի ծակվելու է 100%։ Էդի հաստատ։ Տեխնացուկա։
Կընտրենք ցավը տանիչը։ Դա վրաջ ջան։ Ոնցենք։ Ոնց աստված կամեն աղբը ջան։ Ամեն ինչ իր ժամանակին։ Ամեն ինչ իր ժամանակին ու ուզում եմ ասեմ, որ դու միակ մարդն ես, ես էլի ասել եմ ու պտի ասեմ, դու միակ մարդն ես, որի հետ շփվելով կարելի է մի վարկյանում երկու տարվա դաս քաղել ու հաստատ քո նման մարդիկ դեռ մեզի շատ են պետք, որ քո նման մարդկանցից քո նման 2% մեր հայության լինեն, 100% երեկան, չեկան հրաժան շատ։ Բարգավաճի, չէ հրաժան մեր ազգը։ Հրաժան, ես Խաչիկի դեմից վերցրեցի միկրոֆոնը, որտեվ ինքի մա ավերլորդ համեսություն անելու, ես համամիտ եմ ձեր հետ, լիովին, լիարժեք, լիա համարժեք։ Հրաժին, ասենք քարտուցը որ եկելի զանգ ընդունեք, Խաչիկու մի բան եմ ստեղից չեն թողում։ Ուրեմն մի ինչ էլ վերաբերում է տանը մնալուն, համսարան ու պտատիս միշտ ասում էր, ասում է աղջիկը որ տունն ա մնում, այդ էլ տանել է, բա որ տղեն ա տունը մնա, այդ դրանից վերան բան չկան, տանել է դա Խաչիկը։ Մեծ տարի։ Իմ դեպքում սենսեն է ձեր տունն եմ մնալու, չեմ հասկանում, դուք ինձ տնտեսություն եք առաջարկում։ SMS ունենք։ Գրված է մի ամաչի լավ խոսքերից, հայերենում չկան բառեր, որ բացատրեմ, թե ինչքան լավն ես։ Հետո գրված է հրաշք։ Հրաշք։ Այսպես Խաչիկի երկրորդ բառը։ Չուտա։ Լավ, իսկ մենք Խաչիկի երկրպագուններն են հիմա գրում, են զանգ են տալիս, եթե ցանկ միջև օրվա վեր զանգ կտան, բայց ընդունենք երևի թե վերջին հեռախոսա զանգը, հայ այսօրվա։ Ինձ լավ, ուրախացել եմ անկեղծ, ինձ բջջայինին էլ կան զանգ չի գալիս։ Դուք դեր անոնցնա մեղավոր։ Ալո։ Ալո։ Դուք եթերում եք։ Խոսեք վերջապես։ Ուրեմն անդադար զանգեր են գալիս։ Ես էլ լավ է որ զանգում գժվացնում են, որ դես էլ է նորմալ։ Չէ, իրականում։ Հալո։ Այո։ Ողջունում եմ ձեզ։ Շնորհակալություն, ում հետ են խոսում։ Սյուզաննայի։ Օ, Սյուզաննա ջան, մի փոքր բարձր կխոսի։ Սյուզի։ Էլի դու ներխուժի։ Ես ներխուժի։ Բայց նես որ մարդ չտուժի, Սյուզի։ Այո, ողջունում եմ այսօրվա հյուրին, շատ ուրախ են որ այսօրվա հյուրը դու ես, Խաչիկ ջան, իհարկե քեզ մաղթում են գործնական թե անձնական ասպարեզներում միայն հաջողություն, եւ ամենալավն ենք մաղթում, միշտ եղիր այսպես սիրված, հարգված, իհարկե բոլորի կողմից, եւ այսքանն էլ բարեմաղթանք։ Շատ-շատ ձեր ձերքը կհամբուրե, եթե կողքս լինեք անկեղծ։ Դեպքում Խաչիկ միացտա Պաչիկ։ Փոխանցում եմ Ջուլիայի ձերքը համբուրե։ Ախրի ստեղ դուք չգիտեք ինչքան գեղեցկուիներ կան, եթե Ջուլիայի համբուրեմ ինձ կսպանեն։ Նամանավան քեզանից աչ։ Սյուզան, իրականում Խաչիկի երկրպագունները ներխուժել են տաղավար։ Դե ես էլ եմ։ Մեծ մասը էստեղ են։ Ուրախ եմ։ Իսկ հիմա այն մասը, որ այստեղ չի, պատկերացրեք ինչ են անում։ Հիմա ոնց է շատ արագ հասնում ստուդիա։ Լավ, Սյուզին ասում ենք ցտեսություն, մի զանգ կհասցնենք եւս ընդունենք։ Տեսնում ես մեր ժամը 3:36 շամեր ուղի հեռախոսի համարն է եւ այո, շատ կարճ, կես վարկյանանոց զանգ, ասում ենք ալո։ Ալո։ Յա։ Բացին 36 36 ենք ընդունում։ Գրելակոսները սովոր։ Ուրեմն ունենք մի հատ մանյակ, հա, մեր ռադիոսովնա։ Գրումա զանգումա չի խոսում, եկեք գրումա մանյակը արտնացել է, մանյակը հասավ իր ուզածին։ Լավ, զանգ ենք ուզում, ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Հրաշալի եմ ենք խոսում։ Չեք ճանաչի, թե դրա ռուսա։ Հորուսի։ Վալոդիչնա ոնց որ։ Այո։ Վալոդիչ, շատ արագ ողջունի մեր հյուրին։ Մեկ եմ միտի ռադիո ընդունիչի ձայնը ցածր արա։ Ձեր հույզին ճիշտ ասած չեմ ճանաչում։ Ուրեմն դու բացառություն ես կազմում Վալոդի ջան, կամ էլ հայաստանից ես։ Իրականում ռուս ես։ Իրականում դեպի դրած ռուս ես, լավն է։ Վալոդի ջան, մեզ մոտ է տաղավարում, իհարկե երկար համոզելուց հետո եկավ վերջապես հյուրը, տաղանդավոր, շատ տաղանդավոր ռեժիսոր։ Հարավրճակ ռեժիսոր Խաչիկ Եղանը։ Լավ, Վալոդի ժամանակ մեր սպառվել է, քեզ ասենք հաջողություն, ցավում եմ, որ քիչ ենք խոսում այսօր, այ վաղ մենք երկար կխոսենք։ Եվ իհարկե մի ոպե, մի վարկյան, SMS ունես, ընթերցի շտապ, գրված է Երանի ձեզ, որ իրա կողքնեք նստած։ Դո Երանի ձեզ էլ, որ մեր կողքը չեք դուք։ Անսորագիր էր SMS-ը։ Քան Երանելություն չկա դրա մեջ, որովհետև մենք համարի ամենուր հանդիպում ենք։ Խաչիկ հեռախոսի համարները դու հիշում ես։ Իմ ընդհանրապես։ Չէ, քոչը։ Հա։ Ընդհանրապես։ Ասեմ հետաքրքիր բան։ Հեռախոսի համարի վերջին 3 նիշը կարող եմ ասել, որ իմանաս ով է 611։
Չէ, ես 612-ին եմ ճանաչում։ Լավ, ցելը ռադիոսողներ, այսօրվա մեր հյուրներ Խաչիկ Եղվանը, իրոք անկեղծ եմ ասում, աստծո առաջ եմ ասում, շատ տաղանդավոր, շատ լավ մի մարդ, ուղղակի որպես մարդ, հա, լավ մարդ, որպես ռեժիսոր, լավ ռեժիսոր, որպես, չգիտեմ, ես այն մասնա, որ պարտադիր պայման է, պետք է ասենք, բայց ես մի քիչ կարճ ուրիշ օրիգինալ տարբերակով ասեմ։ Անկեղծ շնորհակալ եմ, լուրջ երեխեք ջան, ուզում եմ ազգը, ով որ լսում է հիմա, մեզ ունկնդրում է, թող հավատա, որ սենց չեք պատկերացնում ինչ վատ, բայց լավ առումով վատ վիճակի մեջ եմ նստած, այնքան լավ բան են ասում, իրականում այդքան էլ ամեն ինչը տենց չի, համեցում չեմ անում, անկեղծ ասում, շուտ խոսում եմ, որտեղ հիմա Ջուլիան Գովանը։ Իրականում դա Խաչիկի կողմից ավելորդ համեստություն էր, իսկ ինչ վերաբերում է Խաչիկին, ես ասում եմ շնորհակալ եմ, որ դու տաղավարում ես, մեծ հույսեր ունեմ, որ էլի մի օր կգաս մեզ մոտ ու էլի մենք կզրուցենք եթերում, եթերից դուրս իհարկե դեռևս կհանդիպենք։ Ու ուզում եմ ասեմ, որ Խաչիկային անձնավորությունն է այն քիչ մարդկանցից է, ումով որ ես միշտ հպարտեմ, եւ հպարտեմ, որ թե ճանաչում եմ քեզ, հպարտեմ, որ դու կաս մեր հայ ազգի համար, հպարտեմ, որ ունենք քեզ նման տաղանդավոր անձնավորություն։ Այո, եւ խորհուրդ ինձանից պարզապես, հա, սիրելի հայ ժողովուրդով, որ չի ճանաչում Խաչիկին, թող ճանաչի ու իրոք արժե հպարտանալ, որ հայ ազգը ունի Խաչիկ, Եղոյան Խաչիկ, արժանի զավակ, արժանի հոր եւ հայ ազգին։ Ինչ ամեն օր ժամը 6-ին, այսօրվանից սկսած խոստանում լինել հրապարակի ժամացույցած։ Լավ, իսկ վերջում, ինչպես միշտ, ուզում եմ, որ ձեզ Աստված շատ օրհնի եւ շատ սիրի, ինչքան որ մեզ է սիրում, այլ ավելին ձեզ սիրի։ Ձեզ հետ մենք էին քույրերը Գարեն եւ Ջուլիան, Ալբինան ավելացնելու բան ունի։ Ես ուզում եմ ասել, որ Գովազդից անմիջապես հետո մենք կլսենք Վարդան Բադալյանի եւ Նարինե Մկրտումյանի երգը, որը կոչվում է Նոր, այդ երգի տեսահոլովակի հեղինակը Խաչիկն է Եղոյան եւ տեսահոլովակը շատ շուտով կհայտնի հերոստա էկրաններ։ Լավ, այդ որ խոստանում եմ, որ այդ նոր երգը շուտով կունենա նոր տեսահոլովակ։ Վերջ, գնացինք։